Ինչ պետք է անի Ադրբեջանը։ Ադրբեջանը պետք է օգտվի Հայաստանի հակապետական ու հակաազգային իշխանության թույլատվումից, որը ինչ է անում միաժամանակ։ Ինքը գնում է հայ թուրքական բանակցությունների, այսօր պարլամենտում ասում են, դե գիտեք ինչ կա, Հայաստանի բոլոր իշխանությունները առանց նախապայմանների հարաբերությունների կողմնակից են եղել, սուտ չի։ Հայաստանի այո բոլոր իշխանությունները եւ Տեր-Պետրոսյանը եւ Քոչյանը եւ Սերժ Սարգսյանը այո Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերությունների կողմնակից են եղել։ Բայց այդ երեք նախագաների օրոք, մանավանդ վերջին 20 տարվա ընթացքում Հայաստանի բանակցային դիրքերը պինդ են եղել։ Հայաստանը Շուշի կորցրած չի եղել, Հայաստանը Հադրութ կորցրած չի եղել, Հայաստանը 5000 զոհ չի եղել։ Այո, Հայաստանի տարածքում ես նույն կապիտուլյան ռեժիմի առաջնորդի 41 քառակուսի կիլոմետր տարածք Թուրքիայի Ադրբեջանի կողմից զատված չի եղել։ Գորիս-Կապան ճանապարհի 21 կիլոմետր վերահսկողությունը ադրբեջանցիներին չի եղել։ Գորիս-Կապան ճանապարհում ադրբեջանցիները մաքսակետ չեն դրել։ Եվ սա է, այն ժամանակ Թուրքիան 93-ին փակել։ Եվ այսօրվա իշխանությունը ոչ թե առանց նախապայմանների է գնում, ինքը արդեն իր 3.5 տարվա ազգակործան քաղաքականության արդյունքում բավարարել է Թուրքիայի բոլոր պայմանները։ Էն ինչ պետք է անի։ Թուրքիան այն ժամանակ ասում էր՝ դուս եկեք ազատագրված տարածքներից, սրանք ոչ թե այն ազատագրված տարածքներն են տվել, սրանք տվել են Հադրութ ու Շուշին։ Ավելին, Մարտակերտի մի մասը, Ասկերանի մի մասը, սրանք ասում է Ղարաբաղի անկախությունից հրաժարվեք, Նիկոլ Փաշինյանը պարլամենտում նույնիսկ վախենում է Շուշին եւ Հադրութը անվանել օկուպացված։ Բայց ինչի՞ պետք է Թուրքիան գնա բանակցի։ Ցեղասպանության մասին մի բան լսել եք, ցեղասպանության մասին որևէ խոսք չկա։ Արա անգել լսեք, ուրեմն սաղատ։ Մատ թափտվող եք, գնացեք Ալևի վրա թափտվեք։ Որ ինչ ասես, ձեզ ասում ա։ Ինչ ասես, որ նսեմ ասնում ա։ Ինչ ասես, եւ պատերազմի ընթացքում, եւ պատերազմից հետո պատասխանող եք, ոչ թե ընդդիմությանը պատասխանեք, ոչ թե ընդդիմադիր հատվածին պատասխանեք ժողովրդի, այլ գնացեք Ալիևին պատասխանեք, այլ ոչ թե խոնար հարցի նման, առանց պետական դերոշի գնացեք թուրքերի հետ բանակցելու, ոչ թե խոնար հարցի նման, Ալիևին ինչ դեմ տա ստորագրեք։ Սա է այն պատասխանը ձեզ։ Ինչի մասին է խոսքը։ Կրկնում եմ, պատասխանող եք, Ալիևին պատասխանեք։ Դե ռիսկ ունեք, պատասխանեք։ Կամ պատասխանող եք, գնա հիմա Ղարաբաղ ու ասա Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հակամարտ չգնա։ Ինչի մասին է խոսքը։ Բոլոր իշխանություններն էլ մանավանդ այս ձևի ապազգային իշխանությունները գնալու են բոլորը։ Ամեն ինչ շատ պարզ է։ Նպատակը մերն է, մեկն է։ Հայ ժողովուրդ պետք է համախմբվեք, որ առաջ վռնդեք այս իշխանություններին, չէ՞։ Ուրեմն ամեն օր ցես գխնեիդ ուտելու ենք։ Ադրբեջանի կողմից, Թուրքիայի կողմից ու թուրք-ադրբեջանական շահերը սպասարկողների կողմից։ Քանի դեռ ընդդիմությունը ինք իրար մեջ մեղավորներ ա փնտրում, քանի որ ընդդիմության տարբեր հատվածներում կամ մարդիկ, որոնք որ մի օր նրա վրա են ոչկագլորում, մի օր նրա վրա են ոչկագլորում, սենց ա լինելու։ Պետք է համախմբվենք։ Կհամախմբվենք, ուրեմն կապացուցենք, որ ազգային պետականության արժանի ենք։ Չէ, ուրեմն կապրեք դե յուրե 4-րդ հանրապետությունում, որտեղ ազգայինը չի լինի, որտեղ հայոց եկեղեցի դերակատարումը բացառիկություն չի լինի, որտեղ տրանսգենդերը եւ չգիտեմ այլ ապազգային արժեքներ կլինեն, մեկ էլ ստեղ լավ ջիգարով Զեյնապ կլսեք, մեկ էլ թուրքական ինչ այն Իսմայելա, Իբրահիմա ինչա, այնպես եկեք կլսեք ու լավ առևտուրքան եք։ Էդա։ Մենք պետք է ապացուցենք, մենք որպես ազգ նաև ինքներս առաջինը մեզ, երկրորդը մեր դաշնակիցներին, մեր գործընկերներին, մենք ի վիճակ ենք ինքնակազմակերպվել եւ ի վիճակ ենք մեր ազգային իղձի համար պայքարել։ Պարտությունները դրանք կներեք կատաստրոֆաներ չեն, բոլոր ժողովուրդները իրաց նույնիսկ Պարսկաստանի նման հզոր պետությունը, Բյուզանդիայի նման հզոր պետությունը ունեցել են ձախողումներ, ունեցել են պարտություններ, կատաստրոֆան պարտությունները փառաբանելն է։ Կատաստրոֆան պարտություններից հետո, այո, հարգել ասում եմ, մորթեք ձեզ, ձեր հարգեք ձեզ մորթով։ Եթե ու գնան կանեն այդ երաբլուրի դեմը ու կանեն ասեն, պետք է հարգենք ադրբեջանցիներին։ Սրփապիղծները բան են, հա դրան։ Սա է խնդիրը։